Goabanakan Arotk Hachtanaki Hamash. Goutyun Matutsetsek Tiroche. Kanzi Pariena. Kanzi Haverche Bogormutyunanera. Tun Israeli Togasi. Vor Pariena. Vor Haverche Bogormutyunanera. Tun Naharoni Togasi. Vor Pariena. Որ հավերժ է ողորմությունը նրա։ Տիրոջից երկյուղ կրողները թողասեն, որ բարի է նա, որ հավերժ է ողորմությունը նրա։ Նեղության ժամանակ ես Տիրոջը կանչեցի, նա լսեց ինձ և հանդարտության առաջնորդեց։ Տերն օգնականն է իմ, Եվ ես կտեսնեմ վաղճանն իմ թշնամիների։ Լավ է հույսը դնել Տիրոջ վրա, քան հույսը դնել մարդկանց վրա։ Լավ է հույսը դնել Տիրոջ վրա, քան հույսը դնել իշխանների վրա։ Բոլոր ազգերը շրջապատեցին ինձ, բայց Տիրոջ անվամբ հաղթեցի նրանց։ Շուրջ բոլորս բռնեցին, միահամուր պաշարեցին ինձ, բայց Տիրոջ անվամբ վանեցի նրանց։ Մեղուների պես շուրջս լցվեցին, վարվեցին, բորբոքվեցին ինչպես հրաճարակ փուշ, բայց Տիրոջ անվամբ վանեցի նրանց։ Երբ ինձ հրեցին, ես ասանվեցի, Եմ մոտ էի գլորվելու, բայց Տերը բռնեց ինձ։ Իմ զորությունն ու օգնությունն է Տերը, նա իմ փրկությունը եղավ։ Ցնծության և փրկության ձայն կա արդարների սրահներում։ Տիրոջ աչը զորություն գործեց, Տիրոջ աչը բարձրացրեց ինձ և Տիրոջ աչը զորություն գործեց։ Չպիտի մեռնեմ, այլ պիտի ապրեմ, և Տիրոջ գործերը պիտի պատմեմ։ Տերն ինձ խրատելով պատժեց, բայց չմատնեց մահվան։ Բացեք արդարության դռներն իմ առաջ, որ մտնեմ ներս, ու Տիրոջը գոհություն մատուցեմ։ Տիրոջ դուրն է սա, և արդարները այս դռնով պիտի մտնեն։ Գոհություն պիտի մատուցեմ քեզ Տեր, քանզի լսեցիր ինձ և ինձ համար փրկություն եղար։ Քարն այն, որ շինարարներն արհամարեցին, այն դարձավ անկյունաքար։ Տիրոջից եղավ այս բանը, և սքանչելի է մեր աչքերին։ Սա է օրն այն, որ Տերն ստեղծեց, եկեք ցնցանք, Եվ ուրախանանք այսօր, ով Տեր, փրկիր, ով Տեր, առաջնորդիր, օրհնյալ ես դու, որ պիտի գաս Տիրոջ անունով, մենք օրհնեցինք քեզ Տիրոջ տնից, մեր Տեր Աստվածը երևաց մեզ, կատարեցեք տոնն ուրախության մատղաշ ճյուղերով, մուտքից մինչև անկյունները սեղանի, դու իմ աստվածն ես, պիտի գոհություն մատուցեմ քեզ, դու իմ աստվածն ես, պիտի մեծարեմ քեզ, գոհություն պիտի մատուցեմ քեզ Տեր, քանզի լսեցիր ինձ, և ինձ համար փրկություն եղար, գոհություն մատուցեք Տիրոջը, քանզի բարի է նա, քանզի հավերժ է, ողորմությունը նրա։